Բայց արավոտ սիրելի հեռուստադիտ տողներ, ձեր հանգստյան օրերի լավագույն ուղեկից արավոտ լսո ծրագիրը դեռ շարունակում է իր աշխատանքը հեռուստաընկերության եթերում, եւ այժմ մեր տաղավարում է երիտասարդ ռեժիսոր, լուսանկարիչ Սարգիս Վիրաբյանը։ Բարի արավոտ Սարգիս, հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Սարգիս, արդեն ինչ մի քանի օր է, ինչ Նարեկացի արվեստների միությունում գործում է ձեր անհատական ցուցահանդեսը միայն եռագույն խորագրով։ Խոսեք այդ ցուցահանդեսի մասին, ինչ աշխատանքներ են ներկայացված եւ ինչու է կընտրել հենց այս վերնագիրը։ Ուրեմն ներկայացված է 30 աշխատանք, խորագիրը կրում ենք միայն երագույն անվանումը, երագույն դրոշը տարբեր իրավիճակներում եւ միջավայրերում, հա, հենց ասենք։ Աշխատել եմ մոտ 3 տարի թեմայի շուրջ։ Իսկ սկսեց այդ ամեն ինչը Ջայերի երթերի 90-ամյակը ցեղասպանության Ջայերի երթը, որ կազմակերպեց, այդ ժամանակ մի կադր արեցի, ներկայացեցի Երևանի իմ աչքերում ֆոտո ցուցահանդեսին եւ հրաշական մրցանակ շահեցի։ Այնտեղ կար երագույն դրոշը եւ Ջայերի երթներ։ Այս կադրից սկսեցի միտքը սկսեցի այդ ուղղությամբ մտածել և ամեն ինչում արդեն պտրել երագույն դրոշը։ Այսինքն ցուցահանդեսի ընթացքում ներկայացված է միայն երագույն դրոշը, տարբեր իրավիճակներում, տարբեր տեսքով։ Այո, կա շատ կենցաղային տեղանքներում, ուղղակի ինտերիերում երագույն դրոշը կա, ցույցերից, ջայերի երթերից կա։ Կա նաև իսկական նշանակության համար օգտագործվող բան։ Հա, տարբեր իրավիճակներ, կա նույնիսկ ակսում, հա, երագույն դրոշը։ Սարգիս, ես գիտեմ նաև, որ դուք ռեժիսոր եք, հա, ձեր առաջին մասնակիտությունը, եւ ունեք ֆիլմեր նկարահանված։ Այնչու ռեժիսորի աշխատանքից, հա, ռեժիսորի մասնակիտությունից մի տեսակ անցակ դեպի լուսանկարչություն։ Ունեմ ռեժիսորական կրթություն, 2 կարճամետրաժ ֆիլմ եմ նկարել։ Լուսանկարչությունը ռեժիսորության հետ փորձում եմ համատեղել, ժամանակ առ ժամանակ առաջի պլան գալիս է լուսանկարչությունը, հետո ռեժիսուրան, ցենց ներկադրությամբ լուսանկարչության մեջ եմ ինձ համարում լուսանկարիչ, ժամանակը ցույց կտա հետո։ Այդտեղ ինչ է հետաքրքրում ձեզ, երբ ձեր ձեռքին տեսա խցիկ է, եւ ինչ է հետաքրքրում ձեզ, եւ լուսանկարչական սարքն է։ Սրանք չնայած միևնույն ժամանակ եւ շատ նման եւ շատ տարբեր սարքեր են, բայց կարծում եմ պատկերացումներն ու ընկալումները մի փոքր այլ են։ Երկու դեպքում էլ իհարկե առաջնային է միտքը, իդեան, ինչ ես ուզում տաս։ Ուղղակի լուսանկարչության մեջ այն մի ակնթարթ այդ հասկացողությունը, մի կադրով ամեն ինչ ասելը, դա մի ուրիշ բան է, մի դժվար, չգիտեմ, շատ հետաքրքիր, դա գրավում է, էլի մի տեսակ, հա, նկարել շարժը, հա, այդ դրանով ավելի հեշտ է փոխանցել այն, ինչ որ պատկերացնում ես։ Լուսանկարչությունը ես համարում եմ շատ բարդ մի մասնագիտություն, արվեստի ճյուղ, դրանով հետաքրքիր եմ։ Ես գիտեմ նաև, որ դուք մասնակցել եք մի շարք փառատոնների, ինչպես նաև ցուցահանդեսների, բայց սա ձեր առաջին անհատական ցուցահանդեսն է, եթե չեմ սխալվում։ Խոսենք նաև այն ցուցահանդեսների մասին, որոնց դուք մասնակցել եք եւ ինչ աշխատանքներ եք ներկայացրել։ Ուրեմն մասնակցել եմ տարբեր բնույթի լուսանկարչական ցուցահանդեսների, ժանրային տարբեր, սկսած ալտերնատիվ արվեստի փառատոններ, որ մասնակցում եմ, նպակում կատարվող, եւ շատ դասական լուսանկարչական լեզվի մեջ փորձում եմ ինչ-որ բաներ անել, բոլոր ժանրերով եմ աշխատում եւ համապատասխան ցուցահանդեսի ներկայացնում եմ համապատասխան լուսանկարը։ Սիրում եմ, որ ամեն ինչ նկարել, ժանրային լուսանկարը որևէ սահմանափակում չկա մոտս, բոլոր ժանրերով եմ սիրում աշխատել։ Միայն երագույնը դրել եք եւ պատրաստեցիք սրա շուրջ ցուցահանդես։ 3 տարի աշխատում եք այս թեմայի վրա։ Միշտ ձեզ համար ընտրում եք մի թեմա, որի շուրջ սկսում եք աշխատել, հա, հավաքվում են լուսանկարները։ Ուրեմն ասեմ, որ սա առաջի դեպքն է, որ ինչ որ մի թեմայի շուրջ ենք կենտրոնացել եմ, որ շարք եմ որոշ չափով ավարտուն, հա, եթե կարելի ավարտուն համարել այս տիպի ինչ որ մի բան շարք եմ արել։
Այդ ուղղությամ վերագույնները կադրում շատ-շատ ունեմ, ուղղակի այսպես էքսպոզիցիան անից ներկայացնում է, ասենց եմ ընտրել մոտ 30 նկար։ Բայց հիմնականում ձեզ համար չեք ընտրում թեմաներ, որ կան թեմա չկա ասենց։ Այսինքն նկարում եք հետո առաջնայինը սիրում եմ դիտել ընդհանուր համաշխարհային լուսանկարչության ամենապարզ հասարակ կենցաղային թեմաներ ու կադրվել լուսանկարները։ Հասարակ մարդիկ, ոչինչ չի վրիպում։ Հասարակ մարդիկ ու փորձում եմ այդ ուղղությամբ աշխատել։ Ինչ հետաքրքրում ժամանակակից լուսանկարչին, ինչպես է պատկերացնում։ Իմ կարծիքով, ինչպես բոլոր ժամանակներում առաջնայինը մարդն է։ Մարդը թե ռեյս ֆիլմում, թե լուսանկարչության մեջ, հասարակ մարդը, մարդը կենցաղում, դա ինձ շատ գրավում։ Դա նոր բան չի, միշտ էլ մարդը եղել է իմ կարծիքով առաջնայինը բոլոր ստեղծագործողների համար, ինչպես բոլորը այնպես է, եւ դա մի հավես թեմա է։ Բացի այն, որ արդեն երկու ֆիլմ ունեք նկարահանված, արդյոք կան մտահղացումներ նոր ֆիլմեր նկարանելու համար, թե դեր ինչ-որ մի բան չկա, ինչ-որ մի համապատասխան սցենարա նման, ինչ-որ կամ միտք դեր չեմ գտնում, որ դեմ աշխատեմ այդ ուղղությամբ։ Իսկ ցուցահանդեսը տևելու է մինչև ամսի 14-ը Նարեկացի արվեստի միությունում։ Նարեկացի արվեստի միությունում։ Ինչպես նաև մենք ունենք ցուցադրվելիք տեսանյութ, չէ, որը պատմում է ցուցահանդեսի բացման արարողության մասին։ Դիտենք տեսանյութը, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք զրույցը։ Ամեն մի լուսանկարը ինքը իրանով ինչ-որ մի բան ամփոփում է մեր երկրին վերաբերվող ամեն մի լուսանկարը։ Այս ես նայեցի, ոչ մի լուսանկար, ասենք, պատահական չի արված։ Նույնիսկ եթե մի քիչ սովորական դրվագներ կան կյանքից վերցած, էլի նպաստում են մեր երկրի մասին պատկերացմանը։ Հատկապես դուր եկավ կադրերի ֆոտոյի տեսակետից կադրի ճիշտ ընտրությունը եւ կերպարների զանազանությունը, ֆոնի ճիշտ օգտագործումը, այստեղ ինձ թվում է ֆոնը երագույնի մեջ էր եւ շատ ճիշտ էր ընտրված, շատ հարիր էր հենց երագույնին կերպարների ընտրությունը, չնայած որ կային հավաքներ, կային անհատական կերպարներ, ամեն դեպքում շատ ճիշտ էր մատուցումը եռագույնին։ Հաճելի է տեսնել եռագույնը այս քանակությամբ։ Սովորաբար դրոշը ինչ-որ ուրիշ ասոցիացիաներ է, հատկապես մեր աշխարհայացքում ուրիշ ասոցիացիաների հետ է կապված։ Ինձ դուր է գալիս բազմազանությունը թեմատիկ առումով ցուցահանդեսի, բայց ամեն մի լուսանկար ինքնուրույն է, չնայած որ այդ գիծը կա, երագույն գիծը։ Հաճելի է տեսնել այս երեք գույները։ Սարգիս, եւ քանի որ սա ձեր առաջին ցուցահանդեսն էր անհատական, մտավախություն չունեիք, թե… Շատ երկար ժամանակ եմ մտածում եմ, խիզախություն եմ հավաքում,
որ ինչ-որ պես անհատ ներկայանալ, խմբակային շատ փորձ ունեմ, բայց անհատական արդեն մի ուրիշ պատասխանատվություն է, դա։ Դժվարություն։ Շատ դժվարությամբ, բայց համարձակվեցինք, չգիտեմ, ստացվեց թե ոնց, ես չպետք է դատեմ երևի։ Հաջորդ անհատական ցուցահանդեսը առջևում է, թե դեռ չունեք այդքան պատրաստի աշխատանքներ։ Աշխատանքներ իհարկե կան, պատրաստի կան աշխատանքներ, պետք է աշխատեմ տարին գոնե մեկ անգամ, ինչ-որ անհատական, եթե սենց լինի, այդ ուղղությամբ պետք է մտածել, որ տարին մեկ անգամ տարբեր թեմայով լուսանկարչությամբ ներկայանալ։ Հետագայում ձեզ կհանդիպենք, կճանաչենք որպես ռեժիսոր, թե լուսանկարիչ։ Չէ, դա շատ բարդ հարց է, ժամանակը ցույց կտա, դա ես իմ համար դեռ չեմ։ Հիմա ավելի շատ հետաքրքրված եք։ Հիմա լուսանկարիչ եմ համարում, ժամանակը ցույց կտա, ոնց կլինի։ Սարգիս, ձեզ մաղթում եմ հաջողություն, շնորհակալություն նրա վերջնականելու համար։ Դուք ինչ կմաղթեք մեր հեռուստադիտողներին, երիտասարդներին։ Երիտասարդներին առաջինը կմաղթեմ աշխատել, միայն աշխատանք, աշխատանք, փորձել, ինչ-որ բան պետք է, ինչ-որ արդյունքը կգա ինձ թվում է ժամանակ ընթացքում, ուղղակի աշխատանք, երջանկություն, առողջություն, ամենալավ բաներ։